Հարգելի ներկաներ, սիրելի հայրենակիցներ, երբոր լսեցի, որ Հայաստանի Հանրապետության դատախազը պետք է ելույթ ունենա և ներկայացնի ինչ-որ փաստեր, ես մտածեցի, որ դա պիտի լինի Հայկ Հարությունյանի, Կուտոյանի, Մարիոս Յուզբաշյանի և նմանատիպ 2007 թվականին մեր թեմ կատարած մահափորձի փաստերը, որ քաղաքական այդ պատվերները այդպես արված է ու մինչև այսօր մնացած է, գործերը չի բացահայտված, հա, բացահայտված էին առումով, որ ասենք ինքնասպանությունները Հայաստանի Հանրապետությունում շատ է, ոնց որ նամանավանդ նախարարների և ուժային նախարարների նկատմամբ։ Եվ դրանից հետո ուրեմն իմացա, որ Գագիկ Ծառուկյանին պետք է ներկայացնեն անվստահություն, Եվ հիշում եմ, որ Գագիկ Ծառուկյանը և իր թիմը ամբողջությամբ ինձանից սկսած, որոն պաշտպանում էր ԿՊ-ին, Նիկոլ Փաշինյանին, կակնած էինք ամեն հարցերում, մենք կակնած ենք եղել, և այդ փաստը դա բոլորը գիտեն, և շատ շատերն էլ ինձանից նեղեցել են, շատ շատերն էլ վատ են զգացել, բայց այսօր ցավում եմ, որ փոխանակ ինչ ճանապարով, որ եկան կառավարության և ազգային ժողով, մեր հարկարժան գործընկերները, այսինքն քննադատելով այլ կառույցների, այդտեղից ոչ մի բան ոնց որ չի պակասում։ Ոնց որ նախկինների կողմից քննադատվում ենք, ոնց որ նախկինների կողմից ուրեմն ունեցվածքն էին խլում, իրենց ժամանակահատվածում խփում էին, 17 տարի բանդերում մարդիկ այդպես բան են արել 23 տարեկան երիտասարդներին, մի խոսքով նույնը ոնց որ կրկնվում է։ Եվ ցավում են, որ պատգամավորը, երբ որ խոսք է ասում, մարդիկ աշխատում են, որ արագ կաշկով թռնեն այդ պատգամավորի երեսին, բերանը փակեն և չթողնեն, որ մարդը իր կարծիքը հայտնի։ Ուրեմն պետությունը ես բազմիցս հանդրադարձել եմ, որ եթե սեփականություն չունի և եթե գործարանների մասին ինքը հոգ չի տանում, անհատներն են անում։ Դուք պատկերացնում եք, տասնյակ հազար մարդկանց մասին է խոսքը, որ մի անհատ Գագիկ Ծառուկյան տասնյակ հազարավոր աշխատատեղեր է ստեղծել և պետական ոչ մի կառույցում չի աշխատել։ Սպորտային ոլորտը, ես հիշում եմ, մի քիչ մոտ եմ կանգնած սպորտային ոլորտին, որ ամբողջ աշխարհով ճանաչվածություն ձեռք բերեցինք, իհարկե մերոնք շատ հզոր են, բայց և հարաբերությունները կարողացավ պահել։ Նաև այն սկզբունքով, որ այդ լորդերին բերեցացրեց մինչև Ղարաբաղ։ Չեմ ասում, մնացած խնդիրները, դուք մոտ օրերս Արարատյան դաշտավայրի հաղորդագործները, այդ ամեն ինչը, որ այդ կոյնյակի գործարանը փակվի, մնացածը փակվի, ով է պատասխան տալու դրա դիմաց։ Այսինքն անհատը, եթե ստանձնել է պետական պարտականությունը իր վրա և այս ձևի թույլ հիմքերով բերել ներկայացնել և հանրապետության աչքի առջև ուզենալ որևիցե մեկին, այսինքն Ծառուկյան Գագիկին և իր նմաններին բարկապեկել, ես գտնում եմ, որ այդ ճանապարով, այդ սկզբունքով երկիր չի կառուցվի։ Այո, դիմացը 3 ամիս հետո բոլորն ասում են, որ սով է լինելու։ Մենք փոխանակ այդ հարցերի վերաբերյալ լուրջ քննարկումներ անցկացնենք։ Այս կորոնավիրուսը, որ մի սարսափելի հանրապետությունում ինչ-որ բան է գտել, պատկերացրեք այս պահին, եթե մենք հիմա ներկայացնում ենք, դե վերջը այս թիմը հսկայական ցայներ ունի, այդ ժողովուրդը դուրս է գալու, ոնց որ մի քանի օր առաջ։ Այսինքն դա ինչ է ստացվելու, մարդիկ մեկը մյուսին նորից հիվանդացնելու են, իսկ այս պահին էր դա անհրաժեշտ։ Միգուցե սրանից առաջ, միգուցե սրանից հետո, մի խոսքով հարգելի ներկաներ և սիրելի ժողովուրդ, ես մի բան գիտեմ, որ 96 թվականին իմ կարծիքն եմ ասում և իմ առազն եմ ասում, երբ որ ինձ հարցրեցին, եթե օրենքը և խիղճը իրար հակասե, որի կողմնակիցը կլինես, ես ասել եմ խղճի, որովհետև օրենքն է պիտի խղճից բխի։ Իսկ եթե օրենքը խղճից չի բխում, ուրեմն օրենքները պիտի փոխվի շատ հարցերում։ Հետո Պողոս Առաքյալը 8 անգամ դադվեց, այնքան վախեցնում եք, դադարան կգնաս, բանդ կգնաս, դո բանդում մարդիկ մերն են, մենք նրանցն ենք, բոլորս էլ նույն է, Լենինն է դադվե, ասում եմ Պողոս Առաքյալն է դադվե, ոչինչ, դրանից հետո էլ կյանք կա, դրանից հետո էլ իրար երես տեսնելու բան կա, մի դադեք, ոչ դադվեք, շնորհակալություն։